Փաշինյանի թիմը ոչ թե միջազգային կազմակերպություններին պետք է ահազանգի Արցախում գազամատակարարման խնդիրների մասին, այլ քայլեր ձեռնարկի խնդիրը կարգավորելու համար։ Այս մասին խորհրդարանական ճեպազրույցի ժամանակ ասել է Պատիվ, ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Ըստ պատգամավորի, իշխանությունը հող է նախապատրաստում, որ Արցախում ստեղծված հումանիտար վիճակի պատասխանատվությունը գցի Ռուսաստանի վրա։ ԿՊ-ական պատգամավորները ադրբեջանցիների քայլերը քաղաքական արկածախնդրություն են որակել, վստահեցրել միջազգային կազմակերպությունների հետ աշխատում են խնդիրը լուծելու ուղղությամբ։ Գազատարի հետ կապված նման, եթե թույլ տաք հաղորդակցորս արկածախնդրություն բառը օգտագործեմ, ըստ էության ուղղված է Արցախում էթնիկ զտումների քաղաքականությունը ավարտին հասցնելուն։ Խաղապահների արկայությունը եւ որոշ դերակատարությունը մենք չպետք է անտեսենք, դա չափազանց կարեւոր է։ Երկուս, երրորդ, բոլոր այս օրերի ընթացքում Հայաստանի Հանրապետության թե կառավարությունը, թե խորհրդարանական դիվանագիտությունը, թե համապատասխան կառույցները բոլոր ջանքեր ներդրել են թե միջազգային գործընկերներին տվյալ իրավիճակի մասին տեղյակ պահելու և խնդիրը հնարավորինս արագ լուծելու վերաբերյալ։ Բայց դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է հետ քաշվի իրավիճակից, ամբողջությամբ պատասխանատվությունը թողնի կամ բարդի ռուսական կողմի վրա, հետագայում էլ այդ հատվածում Արցախում ստեղծված իրավիճակի ողջ պատասխանատվությունը նաև, այսպես ասեմ, հող նախապատրաստի բարդի Ռուսաստանի վրա։ Հայաստան ունի պարտավորություն և Արցախի անվտանգության ապահովման և Արցախի բնականոն զարգացումը ապահովելու համար։ Այլ բան է, որ այս իշխանության մոտեցումները և Հայաստանի գլխավոր առաքելությունը այս պահին խիստ տարբերվում է։